Իրենց հարցրեք, ես ինչ գիտեմ, վախենում եմ։ Այս հանրային հետաքրքրությունը ձեր անձի հանդեպ նաև միջազգային հարթակներում այսօրվա իրավիճակում։ Դուք եք փոխելու, դուք։ Պարոն Կարապետյան, ձեր ակտիվությամբ, համառությամբ ամեն ինչ փոխելու եք։ Եթե հայտնի հայտարարությունը չլիներ, դուք քաղաքականություն մտնելու հայտ կներկայացնեիք։ Իհարկե ոչ։ Որովհետև ասել եք քաղաքականություն չի։ Իհարկե ոչ։ Չէ, իհարկե։ Այսինքն այդ հայտարարությունը ստիպեց։ Այս անարտարությունները ստիպեցին։ Պարոն Կարապետյան, ժողովուրդ մի բրդես էլի։ իշխանության գալու պարագայում գործող իշխանության հանդեպ ինչպիսի վերաբերմունք է լինելու։ Քնեմ այսօր զարթնեմ որոշեմ։ Պարոն Կարապետյան, Փաշինյանն ասում է ըստ էության Ռուսաստանից է ուղղորդված, որ գաք մասնակցեք քաղաքական ընտրություններին։ Բայց սա այն ձևաչափ Ռուսաստանը միայն ուղղորդում է Փաշինյանին։ Ինձ ուղղորդում է հայ ժողովուրդը։ Իրա դաստիարակված տղամարդուն ոչ վայել պայելաձևը, իրա հայհոյանքներն ու վատ վարվելակերպը, երբ մեր ժողովուրդը համեմատի իսկական հայ տղամարդու քայլերի հետ, պայելաձևի հետ, ինքը վախենում է, որ կասի էս ով է այս մարդը, որ պետք է իշխի Հայաստանի վրա։ Ու այսօր դատարանը մի քիչ առաջ կատարել է այն, ինչի մասին երազել է Փաշինյանը։ 3 ամիս երկարաձգել է տնային կալանքը վախից,